2024 թվականին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Lancet ամսագրի հետ սկսեցին շարք պերինատալ առողջության վերաբերյալ։ Ինչ է պերինատալ առողջությունը, ինչ պետք է անել մայրական խնամքը այդ շրջանում ապահովելու համար, սրանք անդրադառնա Հերացի Վերլուծականը մասնագետի հետ զրույցում։ Բարև ձեզ, այսօր մենք կխոսենք պերինատալ խնամքի, պերինատալ հսկողության, ընդհանուր հղիության, ծննդաբերության, հետ ծննդյան շրջանների հետ կապված հարցադրումների մասին։ Արմենիկ Հայկովնա, կնոջ կյանքի որ շրջանն է համարվում պերինատալ շրջանը եւ ինչպիսի խնամք է հրաժեշտ կնոջ շրջանը։ Պերինատալ շրջան է համարվում հղիության 5-րդ ամսից ինչեւ հետ ծննդաբերական 7-րդ օրը։ Եվ այս շրջանում նախածնի հղիության, նախածննդյան եւ հետ ծննդաբերական շրջանում դա մի ֆիզիոլոգիական process է, որը պետք է վերահսկվի եւ բժշկի եւ նաեւ շրջապատի կողմից, որպիսի ունենանք առողջ սերունդ։ Իսկ որոնք են տվյալ շրջանում բուժտարության հիմնական խնդիրները, ինչ պետք է անի բժիշկը։ Բժշկի հիմնական գործելակերպը պերինատալ շրջանում դա ախտաբանական վիճակների ժամանակին ախտորոշումը եւ բուժումն է։ Այստեղ շատ կարեւոր է նաեւ շրջակա միջավայրի գործնեությունը, այսինքն հղին բացի այն, որ պետք է ախտորոշվի եւ ժամանակին բուժական միջոցառումներ իրականացվի, կարեւոր է նաեւ հոգեեմոցիոնալ վիճակը հղիի, շրջապատը, դրական էմոցիաները, բնության հետ կապը, երկ երաշտության հետ կապը, սա շատ կարևորում եմ այս շրջանում։ Նկայակովնա, իսկ կան ինչ որ կանոններ, որոնց որ պետք է հղին հետևի ողջ հղիության ընթացքում։ Եվ կարող եմ խոսել այդ կանոնների մասին ոչ հղիության պլանավորումը, որը շատ կարևորում եմ ամուսնական զույգի հղիության պլանավորումից առաջ նրանք պետք է զերծ մնան թմրանյութերի, ծխախոտից, վնասակար սովորություններից եւ այստեղ նաեւ մասնագիտական խորհրդատվության անհրաժեշտությունը կա, որովհետեւ մենք գործ ունենք բազմաթիվ պաթոլոգիաների հետ, անեմիաների հետ, շաքարային դիաբետի հետ, ճարպակալման հետ, կապված հիմնականում վերջին շրջանում շատ են տրոմբոֆիլիկ բարդությունները, որոնք կարող են հղիության եւ հետզնդաբերական շրջանում լուրջ խնդիրներ առաջացնել, եւ ամուսնական զույգը պլանավորումից առաջ պետք է անպայման անցնի նեղ մասնագիտական խորհրդատվություն, ձերծ մնա վնասակար սովորություններից, այնուհետեւ պլանավորի իր հղիությունը։ Արմենիկ Հայկովնա, որպես բժիշկներ արժևորում ենք, գնահատում ենք բժշկի աշխատանքը, սակայն արդյոք պերինատալ խնամքը իրենից ներառում է միայն բժշկական օգնություն։ Իհարկե, առաջնայինը բժշկական օգնությունն է, բայց չեմ կարող նաև ուշադրություն չարժանացնել շրջապատի ազդեցությունը հղիի եւ նրա կենսակերպի վրա, այսինքն շրջապատը պետք է լրացուցիչ ինֆորմացիաները տրամադրելուց առաջ մտածի ինչ ինֆորմացիա է տալիս հղին, քանի որ դա անմիջապես ազդում է նրա հոգեեմոցիոնալ ֆոնի, եւ նա պետք է հետագայում ի նկատի պիտի ունենանք, որ հղիի մոտ կարող են առաջանալ հետզնդյան դեպրեսիաներ, եւ նա կարող է այդ յուրաքանչյուր խոսքը դոմինանտ լինել հղիի մոտ, եւ որպեսզի զերծ մնանք հետագա հետզնդյան բարդություններից, շրջապատի դերը շատ եմ կարևորում։